Los Angeles-ի US Armenia հերոստանգերություն մեկտաբան Ռաֆայել Մնացականյան, բարև ձեզ պարոն վարչապետ, հարցս հետևյալն է. Քանզի շառնակվում է արդի մնալ նոր հրատարակված պատմության դասագրքերի թեման, կուզենայի հարցնել եւ հարցս կապել հենց պատմության հետ, մանավանդ որ ձեր ասուլիսներից մեկի ժամանակ ասել էիք, որ պատմության մեջ մնալու եք, բառացիորեն ցիտելով ձեզ ասել եք կմնամ, կտեսնեք։ Ուստի կասկած անգամ չկա, որ դուք իհարկե պատմական կերպար եք, բայց ապագա սերունդները ձեզ, ձեր անձի լուսաբանումը պատմության դասագրքերում ինչպես են ներկայացնելու, ինչպես եք ձեզ մնալու պատմության մեջ և ձեզ որն է կամ որն է Հայաստանի Հանրապետության ղեկավար Նիկոլ Փաշինյանի առաքելությունը պատմական այս ժամանակաշրջանում, ինչպես կցանկանայիք, որ ձեզ հիշեն պատմության դասագրքերում։ Շնորհակալություն։ Նո, հարցը մի քիչ հակասություն ունի, ինչպես կցանկանայի և ինչպես că Yerevan-ում ես, ու գիտեք, այդ պատմական ոչ պատմական ակնհայտորեն ցանկացած երկրի վարչապետել իր երկրի համար որոշակի պատմական դեմք է, բայց ինչպիսին ես Երևան պատմության մեջ, ես ձեզ ասեմ, կախված է նրանից, թե ով կգրի պատմությունը, որովհետև ես իմ օրինակը չբերեմ, վերադառնանք մեր պատմություն, օրինակ մեր ավանդական պատմության մեջ, պատմագրության մեջ ամենանեգատիվ կերպարներից մեկը նո սատանայական տենցը, ինչ որ ազգային արժեքներին եւ ավանդույթներին դեմ համարյա ների հետ գործակցող այդ պապ թագավորն է։ Եվ երբ որ մեր պատմիչին կարդում ես, որը գրում է պապ թագավորի մասին եւ գրում է կոնկրետ տեսակետից, գնահատականներն են, որ բան անբարո, ան մեղսագործ եւ այլն եւ այլն, երբ որ այդ մարդու գործերը կարդում ես, հենց այդ իրան վատաբանող պատմիչի շարադրանքի մեջ, բայց ասում ես, լսեք, պապ թագավորը մեր պատմության բացառիկ պետականամետ մարդկանցից մեկն է, օրինակ հայ առաքելական եկեղեցին իր ավանդույթով ուղղակի բանը անում ամենամեծ ու եղկելի թշնամիներից մեկն է համարում պապ թագավորին։ Բայց ինչ արել այդ մարդը։ Նախ այդ մարդը ըստ էության հայ առաքելական եկեղեցին քաղաքական առումով անկախությունը եւ ինքնորոշունությունը ապահովել է պապ թագավորը, որովհետև պապ թագավորից առաջ մեր կաթողիկոսները կնքվում էին կեսարիայում, բայց ասես մենք պետություն ենք, ինչի պետք է մեր կաթողիկոսները ուրիշտեղ օծվեն կամ հաստատվեն որպես այդպիսին, մենք մեր կաթողիկոսին կընտրենք։ Եկավ ստանձնեց Հայաստանի գահակալումը եւ տեսա բյուջեն դատարկ է, ասեց, բայց ինչի է բյուջեն դատարկ, դե ասցին, որովհետեւ այն ժամանակ բյուջեի եկամտային հիմնական աղբյուրը հողն էր, ասին, որովհետև հողերը մեծ մասամբ եկեղեցապատկանեն, իսկ եկեղեցին հարկ չի վճարում, չպետք է վճարի պետությանը, ասեց, չի լինի, պետք է պետությունը, պետք է հարկային եկամուտներ ունենա, բյուջե ունենա, պետք է ռեսուրսներ ունենա, եւ սկսեց հողային այդ թվում եւ հարկային ռեֆորմներ անել, ուզում էր բանակ հավաքի, ասեց, բա ասին չկա, դե ռեսուրս չկա զորը հավաքային, ասեց, ուր են մեր տղամարդիկ, դե ասցին, մեր տղամարդիկ մի մասը դե եկեղեցական կալվածքներում են աշխատում, այն իսկ կանայք էլ, քանի որ կուսանոցներում են, երեխա չեն ունենում, տենց ժողովրդական խնդիր եղավ, ասեց, չի լինի, տենց ժողովուրդ ջան, մենք պետություն ենք, տղամարդիկ պետք է պետությանը ծառայեն, կանայք էլ պետք է անեն, չի որ բոլորը պետք է կուսանոցներում ընեն, պետք է երկրի վերարտադրողականության խնդիրը լուծվի, եւ այլն եւ այդպես շարունակ, եւ Հայաստանից այ Կոստանդնապոլիսներ մատնագրեր էին գրվում էլիտաների կողմից, թե այս ինչ է անում, սա այ ձեր դեմա պայքարում, սրան պետք է բան անել, ոչնչացնել, եւ այդ պատմագրությունն էլ ստեղծվեց, որ այ այս եղկելի այս ները, հա բան արվամոլա, դու չգիտես ինչ է, ինչ ասես այդ խեղճին, մեր պատմագիրները, որ ինչ ասես կպցրեցին, եւ տենում ենք, որ ինստիտուցիոնալ մտածող եւ պետություն հասկացության արժեքը իմացող մարդու հետ գործ ունենք,
որը այդ ավանդույթը դրել եւ դարձրել է ամենաեղկելի մարդը։ Ինձ համար պապթակավորը, բայց մեր իրականության, մեր պատմության առանցքային կետերից մեկն է։ Եվ Իրան ինչ տեղի ունեցավ իր հետ։ Մենք հոկտեմբերի 27-ի հետևանքների մասին ենք խոսում, եւ այո, ճիշտ է, որ հոկտեմբերի 27-ը շատ աղետալի հետևանքներ ունեցավ մեր պատմության համար։ Բայց այս մատնագրերի արդյունքում ինչ տեղի ունեցավ։ Հայ էլիտայի աջակցությամբ կուսակալը պապթակավորին հրավիրեց ճաշի եւ ճաշի սեղանի շուրջ սրախոխող արեցին։ Դες որ մենք հոկտեմբերի 27-ը ասում ենք, այդ հոկտեմբերի 27-ը հոկտեմբերի 27-ից մեկը, որ մեր պատմության համար շրջադարձային նշանակություն ա եղել։ Պապ թագավորի սպանությունն ա եղել, բայց այդ սպանությունը մի օրում չի եղել։ Մատնագրեր են գրվել, հակակարոշչություն ա արվել, այնպես սոցիալական ցանցեր չի եղել, բայց ականջից ականջ, այս սատանայի ծնունդ, ասա, սատանայի ծնունդ, ների գործակիցը։ Եվ հայոց գահակալին տարել են հայ էլիտան, էլիտայի աջակցությամբ, այդ թվում հոգևոր եւ աշխարհիկ էլիտայի մի մասնակցությամբ տարել, մատաղեն արել բանին, կայսրությանը, Բյուզանդիային։ Հիմի ով է պապ թագավորը, ով կգրի պատմությունը, նայց ով կգրի պատմությունը։ Եթե պատմությունը կգրի այն նույն ձեռքը, ինչ գրել է պապ թագավորի մասին, պարզապես պատմության մեջ կլինեմ հերթական ները, սրբապիղծը, դավաճանը, հողատուն, չգիտեմ ինչ ուզեք։ Իսկ եթե պատմությունը կգրի մեկ ուրիշ ձեռք, որի համար առանցքային ուղենիշը եւ արժեքը Հայաստանի Հանրապետությունն է, կասի, որ մարդեր, որ ուզում էր եւ բոլոր ջանքերը գործադրեց, որ Հայաստանի Հանրապետությունը լինի ինքնիշխան, անկախ ժողովրդավարական պետություն։ Ստացվեց, թե չստացվեց, դա էլ արդեն պատմությունը ցույց կտա։ Շնորհակալ եմ։